Ասում են, որ վարչապետի թեկնածուն կարա լինի Թելման Պողոսյանը։ Ես գուգլեցի, չկա, Google-ը չի բերում տենց հստակ մարդ, ուստի կարա լինի։ Նա ինքը կարա տենց քողարկված բան լինի, մեկ էլ հոп ապը Թելման Պողոսյան։ Ջոգիր մարդիկ գուգլում են, չկա։ Թելման Պողոսյան։ Կարա լինի, շատ լավ ուրեմն մեկնաբանություն է, Էդո ջան, Էդո Խաչատրյանը, հա, հիշենք նա, ասեք, մի տեղ գրեք, որ Թելման լինի, չզարմանաք, ասեք, մենք հələ երբ ենք ասել կարա Թելման Պողոսյան։ Ախպեր, մի հատ է Թելման Պողոսյան, բայց իրականում կարող է որ պատահական ռենդոմ ազգանուն ասել։ Դե լավ, Տավրոս չի գոնե։ Տավրոս ինչան էր։ Տավրոս ինչան էր։ Սամփեյան Տավրոսը։ Տես, էդի չի կարող օրինակ լինի, որտեղ վենի մտնում ես միանգամից տենում ես Նիկոլական բան, օրինակ, ստեղ ով կարա ասի, ինչի Թելման Պողոսյանը չի կարա լինի վարչապետ։ Չի կարա։ Ոչ մեկ չի կարա ասի։ Չկա, իր մասին մի հատ արատավորող տեղեկություն համացանցում։ Իմ կարծիքով իր մասին չարատավորող Ինչ էլ լավ բան արել է, սուս-փուս արել է։ Վիվիշկա չի արել։ Ասել դրա համար գուգլում ես, նա իր լավ արածները չես գտնում, վատ բանը չի արել, որ նիկոլականները դնեն կեղծ շփեն վրան։